Թշնամին հարվածային անոթաչու թրչող սարքեր գիրարած է պաշտպանության բանակի մարդական թիրքերու ուղղությամբ։ Հայաստանի մեջ կնախադեսվի բահեստազորայիններու երամսյա վարժական հավաքներ։ Ադրբեջանի մեջ սպաննված 19 հայ քերիներու կորձով մարդու իրավունքներու եվրոպական թատարանի մեջ իրավական գործընթաց սկսած է։ Միացյալ Նահանգները 20 տարվան մեջ Աֆղանիստանի մեջ ծախսած են ավելի քան 1 տրիլիոն դոլար։ Լեհաստանի և Չեխիոյ վարչապետերը շնորհավորական ուղեր ցղած են Նիկոլ Փաշինյանին վարչապետ նշանակվելուն առիթով։ Ռուսաստան պատրաստ է աջակցելու Հայաստանին զինված ուժերու արդիականացման հարցով Ռուսաստանի պաշտպանության նախարար։ Ռուսաստան, Դաջիկստանի և Ղրղզստանի մեջ գտնվող ռազմագայանները պիտի օգտագործի հապկի սահմանները պաշտպանելու համար։ Ադրբեջանցի զինծառայողները գրագոցներ արձակած են նաև հարբած վիճակի մեջ արձանագրած է մարդու իրավունքներու պաշտպանը։ Հաստատված է հիվանդության 391 նոր դեպք, առողջացած է 139, մահացած 6 անձ։